Ամեն ինչ կարմինն է, ոնց դու ես ուզում։ Բաներ կան, որ իրագործելի են, ու տենց էլ կանենք։ Եթե ես մտածում եմ, անում եմ, իմ համար արան բան չկա։ Իմ մոտ է եկել, ես կխոսեմ հետը։ Բարդ գժվել ես, դու ինչ ես խոսում, լսում ես ինչ ես ասում։ Սոֆա, ես չեմ ուզում, որ ինքը քեզ ներքաշի այդ կեղտոտ պատմությունների մեջ։ Սոֆա, վերջ, դու քո մոր ճանապարհն ես շարունակում։ Չեմ հասկանում, արդարությունն է, լավ լրիվ գլխի վրա շուռ եկել։ Ես իր հետ խոսելու ոչ մի բան չունեմ։ Ինչ պետք է ասի։